իմ եւ էլի շատ ու շատ իջևանցիների պատիվը պահելու համար, որ մարդիկ հասկանան, որ իջևանցիները ոնց կարան վարվեն դավաճանի հետ։ Շատ-շատ տեղերում ինձ ասում են, որտեղից ես, ասում եմ իջևանից եմ, կներեք էսա, ու զգում եմ, որ մարդիկ մի տեսակ հիասթափություն են ապրում իմ համար։ Երկու քայլ հետ կկանգնեք, որ խնդրեք։ Երկու քայլ։ Հա, հիմա ասեք, որ դա։ Սպասեք։ Մի բան որ չի գալի, չենք ստիպում։ Դավաճանի պաշտպանողը Դավաճանը։ Դավաճանի պաշտպանողը ցույց տա։ Ժորժյան, կանեք։ Եթե վեր կդիմա դուրս եկեք։ Մի հատ մոտ։ Thank you.